Արբանյակային այս լուսանկարներում ուկրաինական Անտոնովի օդակայանն է, հենց այստեղ են ռուսական ուժերը խոցել աշխարհի ամենամեծ տրանսպորտային ռեակտիվ օդանավը AN-225-ը։ Ենթադրվում է, որ ռուսական կողմը ամբողջությամբ վերահսկում է օդակայանի տարածքը։ Ուկրաինայի ամբողջ օդային տարածքում գերիշխանություն ունի ռուսական ավիացիան, այսօր առավոտյան հայտարարել է Ռուսաստանի պաշտպանության նախարարության ներկայացուցիչը։ Ավելի քան 1000 ուկրաինական ռազմական օբյեկտ են ոչնչացրել ռուսական ուժերը։ Ռուսական ավիացիան զավեյվալա գոսպոստո վոզդուխի նա ցեյ տերիտորիայ Ուկրաինա։ Ռուսական ավիացիան գերիշխող դիրք ունի Ուկրաինայի ամբողջ օդային տարածքում։ Ռուսական զինված ուժերը Ուկրաինայի 1114 ռազմական օբյեկտ է խոցել։ Պունկտ ուправления и узел связи вооружённых сил Украины։ Կապի 31 կենտրոնակայան է խոցվել։ Ոչնչացվել է 314 տանկ եւ այլ ռազմական զրահամեքենա, 57 ռեակտիվ համակարգեր, 274 հատուկ ռազմական տեխնիկա։ Կիևի խաղաղ բնակիչները կարող են քաղաքը լքել Կիև Վասիլկով մայրուղով։ Ռուսաստանը հումանիտար միջանցք է տալիս, մեղադրում ուկրաինացի ազգայնականներին ժողովրդին որպես կենդանի վահան օգտագործելու համար։ Միևնույն ժամանակ Ուկրաինայի գլխավոր շտաբը պնդում է, հետ է մղել Կիևի ուղությամբ ռուսական ուժերի բոլոր գրողները։ Руководство Украины и власти города, объявив комендантский час, Ուկրաինայի իշխանությունը Կիևի բնակչությանը հորդորում է մնալ քաղաքում եւ ենթարկվել պարետային ժամին։ Դա եւս մեկ անգամ ապացուցում է, որ ուկրաինական ռեժիմը բնակիչներին օգտագործում է որպես կենդանի վահան ազգայնականների համար, որոնք ռազմական տեխնիկա են տեղակայել մայրաքաղաքում։ Զապորոժիեի օդակայանի շրջակայքն էլ է ռուսական վերահսկողության տակ, սա հաստատել է ռուսական կողմը։ Ուկրաինական լրատվամիջոցները կադրեր են հրապարակել հրթիռակոծվող օդակայանից, պնդելով, որ ռուսները սմերջ կամ տոչկա ու հրթիռային համալիրներով են հարվածում։ Ուկրաինական վերահսկողությունից դուրս են Բերդյանսկ էներգոդար քաղաքները։ Դոնեցկի ու Լուգանսկի միլիցիայի ուժերի վերահսկողության տակ են անցել Սչաստիե քաղաքը, Ստարոմարիովկա գյուղը։ Դոնեցկի ուժերը ևս 19 կիլոմետր խորացել են Ուկրաինայում, գրավել Նովոայդար գյուղը։ Վերջին մեկ օրում Դոնեցկում 3 խաղաղ բնակիչ է զոհվել, 6-ը վիրավորվել։ Ուկրաինական կողմի գնդակոծության հետևանքով արկն ընկել է Չելյուսկինցիների անվան հանքի օդափոխության համակարգի մեջ, 72 հանքափորները դուրս են եկել հանքից։ Ըստ ոչ պաշտոնական տեղեկությունների, այս պահին մարտեր են ընթանում Մարիուպոլի համար, Տալկովկան արդեն Դոնեցկի ուժերի վերահսկողության տակ է։ Մարիուպոլի շուրջ օղակը սեղմվում է։ Ակտիվ մարտական գործողությունների վերաբերյալ սա օրվա միակ լուրն է։ Մամուլը գրում է, որ կողմերը ռուս-ուկրաինական բանակցությունների ֆոնին փորձում են հարաբերական կայունություն պահպանել ռազմադաշտում։ Ինքնահարչակ Դոնեցկն անգամ համընդհանուր մոբիլիզացիան է չեղարկել։ Իսկ Ուկրաինայի նախագահը որոշել է ազատ արձակել կռվելու փորձ ունեցող բանտարկյալներին, որպեսզի նրանք այդպես քավեն իրենց մեղքը։ Նրանցից յուրաքանչյուրն էլ Ուկրաինայի նախագահ է, ինչպես Ուկրաինայի մյուս քաղաքացիները, ըստ Զելենսկիի։ Երբ ես առաջադրվել էի նախագահի թեկնածու, ասել էի, որ մեզնից յուրաքանչյուրը նախագահ է, քանի որ մենք բոլորս պատասխանատու ենք մեր պետության համար, մեր գեղեցիկ Ուկրաինայի համար, եւ հիմա մեզնից յուրաքանչյուրը զինվոր է, ես համոզված եմ, մեզնից յուրաքանչյուրը հաղթելու է։ Դիլիթ Սարգսյան, Անիղան Դիլյան, Հայդուր։